Բարև ձեզ, սիրելի բարեկամներ, եթերում նույն տապանի քննարկում հաղորդաշարն է եւ այսօր մենք քննարկումը կազմակերպելու ենք Կոմիտե 21 ազգային ազատագրական շարժման ղեկավար Վլադիմիր Պողոսյանի հետ, ողջունում եմ պարոն Պողոսյան մեր տաղավարում եւ ուրեմն սկսենք այսօրվա մեր քննարկումը ցեղասպանությունից, շարունակվող ցեղասպանությունից, որը որ արդեն ավել քան 150 տարի է։ Տարբեր էպիզոդներ մենք ուրեմն առանձին-առանձին ենք սովորել ուրեմն ներկայացնել եւ նույնիսկ ինքներս ընկնում ենք այդ ստերոպների տակ, բայց իրականում ցեղասպանությունը դեռ չի ավարտվել։ Ձեր մտածում ես հարց ճիշտ եք ասում, այդ ցեղասպանությունը շարունակում է 150 տարի։ Հետո երկրորդ этапը սկսեց, առաջին համաշխարհային պատերազմը, որ ստորագրել են Կարսի պայմանագիրը, իսկ ինչ է նշանակում Կարսի պայմանագիրը, Կարսի պայմանագիրով դրանք ցեղասպանությունը հաստատվել են։ Հետևանքները ավելի շատ, այո։ Տարածքները հետ կապված, սպանությունները հետ կապված, ուղղակի հաստատվել են։ Արդեն դարավ այդ ամիջը լեգիտիմ։ Ես կավելացնեի նաև, որ այնտեղ Կարսի պայմանագրի մեջ եւ Մոսկվայի պայմանագրի մեջ կա այդ հատվածը, որ ուրեմն երկու կողմերը, թուրքերը եւ ռուսները վերցնում են իրենց վրա պարտավորություն խոչընդոտել հայկական ազատագրական շարժմանը, որոնք որ կփորձեն վերափոխել այդ պայմանագրով։ Նայեք, այդ ծրագիրը ոչ թե միայն Ռուսաստանն է սկսել, վաղուց է սկսել, հազար տարվա պատմությունն է այս բանը։ Չգիտեմ ով ու չգիտեմ երբ որոշել են, որ հայեր որպես հայեր ու որպես Հայաստան չուժանան, ու ես որ ասում եմ, աշխարհը փոխում է, որ հայեր միանան ու գոնի 80 տարի հաղթության պայմաններում ապրեն, Հայաստանը դառնալու լրիվ ուրիշ պետություն։ Խնդում են, ասում եմ, դա ֆանտաստիկա է կամ չգիտեմ ինչ, բայց ժողովուրդ, այսպես նորից ասում եմ, դա մեծ ծրագիր է մեր դեմ, շատ մեծ, ու իրոք կա համաշխարհային ուժեր, որ վախեցած են, որ մենք կարանք ուժեղանանք, ու եթե հայը ուժեղանում է, ինքը դառնում է լրիվ ուրիշ, նույն հայ մարդը դառնում է ուրիշ, իրան խոսքավելի ուժեղ է դառնում, ու այդ պատմությունը ապացուց է, որ մեր խոսքերը մեր խոսքերն են։ Ի հաստատում ան ձեր խոսքերի, պարզապես հիշեցնեմ Լորեն Ցարաբացու այդ զեկույցը, որտեղ նա ամեն ինչ անում էր, առաջարկում էր ամեն ինչ անել, որպեսզի հայերը չունենան պետականություն։ Այո, չվերականգնեն պետականությունը, որովհետև նրանից շատ ավելի առաջ մենք ունեցել ենք 100 ամյակներ այդ պետականություն։ Իրանց ծրագրերով միջև մայիսը շարունակում են, բայց միշտ անում են հայերի ձեռքով։ Նայեք ոնց են արել։ Հիմա ինչու ամեն անգամ դրանք ինչ որ ծրագիր են մտածում, ասում են Հայաստանը այս իրավիճակին, որ արդեն հայեր, նո իր իշխանությունը, չեմ ասում հայեր, ստիպված կամ ինչ որ մի հատ պաստատուղծ ստորագրում են, կամ խնդրում են, որ եկեք ստորագրենք, մենք համաձայն ենք։ Ինչու այդ մարդիկ ով պլանավորում են այդ կենտրոններ, հիմա դրանք ինչ են անում, մենք ստորագրում ենք կամ մենք խնդրում ենք ու ստորագրում ենք, դրանք ասում են մենք չենք, դրանք են հաստատվում, այսինքն ինչու մեզ մեղադրում եք, դրանք համ խնդրում են, համ ստորագրում են, ստեղ որտեղ եք տենում ցեղասպանությունը։ Մեր ժողովուրդը պիտի հասկանա, ինչ որ ստացվեց Ղարաբաղի պատերազմի ժամանակ, նորից ասում եմ, ես մի անգամ, Ղարաբաղի պատերազմը չի եղել Ղարաբաղի համար կապված, հեչ, մենք պիտի հասկանանք, Ղարաբաղը եղել է բոնուս Ալիևի համար, որ ինքը պատերազմին մասնակցելու, հիմնական նպատակը եղել է Սյունիքը, դրանք պիտի մտնեն Սյունիքը, Միջանցքը բացեն, հետո ամսի 9-ին մոտորապես, ինդին 10-ին, չգիտեմ, 11-ին, դրանից հետո կարող ուշանան, կարող շուտ ստացվի, պիտի այդ հայտարարությունը ստորագրեն, ու արդեն այդ հայտարարությունը մեջ պիտի մտնի Սյունիքի Միջանցքը, բայց մեր բանակը չի թողել Մեղրիում, Միջիվանի շրջանում
որ դրանք սկսել են ուժ է հարձակում տանկերով, բտերով, բմպ-ով, աղագին ուժով փորձել են մտնել, ճղվեն, մեր բանակը իրենց ոչնչացրեց այդտեղ ու կաղմացրեց, ու այդ ծրագիրը հեչա դարել, դրա համար միջև մա, դրանք Էրդողանը, Պուտինը նստած մտածում են ոնց ստիպենք անենք, դրանք, այսինքն դրանք, բայց ում միջոցով են ստիպում, այդ էլ հարց է, ու մենք գիտենք ում միջոցով, հիմա որ քանի որ մեր իշխանությունը ասում է, ну մեր իշխանությունը, ուղակի իշխանությունը, ես իշխանություն չունեմ, ցավոք սիրտի, ես ունեմ մի քանի հատ չգիտեմ ովքեր ու մեծամետ անգրակետ մարդիկ, որ զբաղվում են իրանց ատորներին, ոչ ճանապարհ են անցել, մեկը չգիտեմ ռեստորանում աշխատել, մետ ատամ նահանել, մեկը չգիտեմ ֆուտբոլ խաղացել, մեկը տենիս խաղացել, հիմա դարել են չգիտեմ ովքեր, լավ, հիմա ջայնդամ, ուրեմն նայեք, հիմա ինչ են ասում, ասում են Ռուսաստանը ասում է, որ չէ, ասում են սենց Պուտին ասում է, ինչու ես չեմ մտել Ղարաբաղը, չեմ օգնել ու չեմ պայքարել, քանի որ Նիկոլ Փաշինյանը ասում է Ղարաբաղը դա Ադրբեջանն է, ես ուզում եմ հիշացնեմ, նոյեմբերին ամսի 17-ին Պուտին ասել, որ ամբողջ աշխարհը ճանաչում է որպես Ղարաբաղը Ադրբեջանի տարածքն է, դրա համար այդ իրանց տարածքն է, ինչ եք ուզում մեզնից, հետո երկրորդ մարտով ասել Նիկոլ Փաշինյանն է եղել, որ ասում է ինչ եք ուզում, շուշի մերի չի, ես բանի մերի չի, Ղարաբաղը դա Ադրբեջանն է, Պուտինից հետո Նիկոլն ասել, այդ ինչ է նշանակում, դեհից կամ հրաման են ստացել, կամ մեսեջ են ստացել, ասում են առաջին ովը սկսել ասել անկլավների մասին, դուք տեղյակ եք, որ այդ այս փաստաթղթի մեջ պիտի նշեն, որ անկլավների հարցը պիտի դրված լինեն ամսի 9-ին, նոյեմբերին, բայց ոչ թե որ կներեք, պարոն վարչապետ, պիտի ասեմ, դուք չեք պայքարել, որ անկլավը չի մտել փաստաթղթի մեջ, ու մենք գիտենք ով է պայքարել, որ այդ հարցը հանել ենք, փայկլավել պիտի մտնացնեն այնտեղ, ու մի հատ հարց եմ տալիս, ամսինին հայտարարությունը ստորագրում եք, պատերազմ եղել է Ղարաբաղում, ոչ թե Հայաստանում, նու խոսքունակ եթե սենց վերցնենք, որպես Ղարաբաղ Հայաստան, սենց վերցնենք, ոնց որ աշխարհն ասում, եթե պատերազմ եղել է Արցախում, ինչու Հայաստանը հարցերը մցրել եք այս հայտարարության մեջ, այս փաստաթղթի մեջ, ինչու եք նշում սահմաններ, տարածքներ, ինֆրաստրուկտուրան, չգիտեմ, ես պիտի բացենք, ես պիտի տանք, ստեից գնում ենք, ստեից գա, լսեք, այդ ինչ կապ ունի Ղարաբաղի պատերազմի հետ, այդ ինչ է նշանակում, եւ ես մի անգամ հաստատվում է, որ պատերազմը եղել է Սյունիքի հետ կապված, մեր տարածքների հետ է կապված, Ղարաբաղը բոնուս է, քանի որ Ալիևը պիտի այրնու դեղ թափի, հիմա դրա համար ասում եմ, ինչ է նշանակում այդ ամեն ինչը, մենք պիտի հասկանանք, այդ բան թատրոնը ինձ այստեղ արդեն ասել, այստեղ, կարող է դրան գիտեն, իրոք մենք լակոտ ենք, բան չենք հասկանում, լսեք տղեր, դուք հալա նոր 6 տարի ատոր եք զբաղվացնում, մեկ այդ բանը անցել եք, պետություն ենք ստեղծել, հիմա նորից ասում եմ, չկա ստեղ հակառուսական ոչ մի շարժ, բայց ես ասում եմ, բա դրանք սահմանապահ զորքերի բան զվարթնոցից հանում են, հա հետո ինչ, հա Մոսկվան ասում է, հանել է իբրև հակառուսական եք, հանեք, իբրև հակառուսական եք, հանեք, իմ համար ինչ է, նույնը իմ դաշնակիցը բանում, Բելարուսիայում ես չունեմ սահմանապահ զորքեր, այ բանում իրանց հայրապորտում, ոչ Ղազախստանում ունեմ, մոտիկ եմ, ոչ Ալիևի մոտ ունեմ, ոչ Տաջիկստանում, ոչ Ղազախստանում, ոչ Կրգստանում, ոչ մի տեղ չունեմ, դու էլ հանի ինչ ա եղել, բայց քո ժողովրդի տո մտածի իրոք հակառուսական եք, բա դրանք հակառուսական չեն, մի հատ բանից ասեք, ինչ որ Պուտինը ասեց ու դրանք չեն արել, Պուտին ասեց Ղարաբաղ Ադրբեջանն Ադրբեջանն ա դարել, Պուտին ասեց առաջինը, Պուտին ասեց Մարիա Զախարովը, Լավրովը, Արաոտվանից միջև Իրիգունը գոռում են, դիլիմիտացա, դիմարկացա, անում են, անում են, Միջանսկի հետ կապված, Ալիևը ասում ա, մերունք էլ ասում, հա մենք ամբողջ ճանապարհները պիտի բացենք, հա մի քիչ սենց կիսատ պռատ են ասում, դե սենց ֆրիկներով են ասում այդի բանը,
Բայց նույն Պուտինն ասում, նույն Հայաստանի շանավորներին ասում. Միաց օրինակ ինձ բերեք, ինչ ռուսը պահանջեց, մերոնք չեն արել։ Չեք ճարելու։ Մնացածը որ ասում են, ՕԴԿԲ չեն գնալու, իրան ասում հարա մի արի, դու մտածեն իրոք խաղը ուժեղացնում են։ Ասում են Զվարթնոցի սանի հանում են։ Ամեն ինչ արավ կու ժողովուրդը հասկանա, հավատա քեզ, որ դու իրոք հակառուսական եք։ Այդ նույնը ինդումությունը, որ պարլամենտում վերենգաց է, իրոք վերենգաց են, թափված են դեղ, կամ թաղաց են դեղ, ես չգիտեմ, ինչ են անում, լակուտ մլուկուտ պատգամավոր են դարել, ուրեմն, չեք տենում, գոռում ենք, բա Նիկոլ, հակառուսական է, այսինքն դուք էլ եք մասնակցում այդ խաղի մեջ, նույն ես Գեղամ Մանուկյանին ուզում ասեմ, այ Գեղամ ջան, մի հատ բան ասա, ինչ որ ռուսը ասեց, Նիկոլ չարեց, ասա սենց բան, կարաս ասես, չես կարա, ուրեմն դուք էլ մասնակից եք այդ խաղի մեջ, դուք էլ մասնակից եք սա, լսեք, ուրեմն սենց եմ ասում, ինդումությունը, իշխանությունը մի ամանի մեջ են, մի ամանի մեջ են, մենք չունենք ոչ իշխանություն, ոչ ինդումություն, մենք ունենք մի հատ մեծ զիբիլյանոց, քաղաքական դաշտում։ Նայեք, այդպիսի գնահատականներ տալը ես չնասա ձեռնպահ կմնայի և խնդրեմ ձեզ ձեռնպահ մնալ այդպիսի գնահատականներ, որովհետև մենք ըստեղության ենք փորձում վերլուծել իրավիճակը, որակավորումներ տալով, այլ փորձելով էությունը բացատրել։ Այդ ձեր ասածը, որ ցույց տվեք ինչ-որ մի բան, որ Պուտինը ասել է ու չի եղել, դա Սյունիքն է։ Սյունիքի այդ միջանցքը չկա, Ադրբեջանի էշնա, չէ, սենց տելևիզորով եւ չի լինելու։ Հա, դե կտենանք, որովհետեւ ես 20 տարի գոռում եմ Ղարաբաղը կորցնելու եք, Հայաստանը ոչացնելու եմ, ես որ սենց ելույթներ եմ տալիս, ասում եմ բանակը չունենք, բանակը ոչ թե բանակը չունենք, բանակը միշտ մարտունակ է եղել, մեր սպայերների, զինվորների ցավը տանեմ, բայց մի րոպե, սա ինչ եք ասել միշտ ինձ, այդ ինչ պանիկա է գցում, բա 3 օրից Ադրբեջան մտնելու ենք, Բաքու չենք խմելու, ես միշտ ասել եմ, նայեք Երևան չի մտնեն, մեծամետներ, հիմա էլ ես ասում, Սյունիքը չեն բացելու, ես ձեզ ասում եմ, այն էլ ցենց ձևով բացելու են, հետո Տիգրան ջան ինչ եք ասելու ինձ, ես ձեզ ասում եմ, հարա բան չի եղել, որ Պողոսյանը ասի բացելու են, անելու են, ասել եմ Ղարաբաղը կորցնել։ Հիմա եկեք եսպես անենք, եթե անգամ դուք որ չեն բացելու, որովհետև դուք հիմա ասում եք բաներ, որոնք որ հիմնավորված չեն, ովը դուք շատ գիտեք, դա գախնի բանակցությունները կարող է գնում, դեր եկեք, կարող է պատահի, մի հատ հարցնամ Տիգրան ջան, ցես, այսինքն դեր գործնա հարցնալու, բայց նայեք, այսինքն դուք մտածում եք Էլհամ Ալիևը եսքան էշա ու ամբողջ Իրան իշխանությունը, Իրան ինստիտուտներով, բաներով չեն վերլուծում, իրան ռազվետկով, ամեն ինչով, այսքան էշեն, որ սենցնեց միլիարդները փող են դնում, միչև Սյունիքը ճանապարհ են սարքում, սենցնեց, որ հետո մյա շլագբաունը դնեն, տուպիկը սարկեն, այսինքն Ալիևը փողը լվում դեր, լվացում։ Ես ես ասում, Ալիևը էշ չի, մոռացիք, այդ բառը… Շատ լավ, ձեր կարծիքը մենք լսեցինք… Դա իմ կարծիքը չէ, ես ուզում եմ, որ դուք հասկանաք սաղ, ազգով, աչկերի բացեք, ասում Սյունիք էլ նալնելու, ուրիշ բաներ էլ նալնելու, ու ոչ թե միայն 4 գյուղ նալնելու, 8 նալնելու։ Խոսենք այդ 4 գյուղերի մասին, ես գիտեմ, որ դուք այնտեղից եք գալիս, կարող եք մեզ ներկայացնել այնտեղ իրավիճակը։ Նայեք, սենց ասեմ, իհարկե ժողովուրդը դեղ կաղնած է, ու պարկ Աստուն դեղ կա Բագրատ Սերպազան, ժողովուրդը իրան հավատում է, իրան կողքը կաղնած են, հանրային գործիչներ էլ կան, բայց նայեք, դրանք մի տեղում կաղնած, խոսքյունակ, ասվալտի իրը, բայց պոստերը հազնում են ուրիշ տեղ, դիրկերը, խոսքյունակ կա, մենք սենց տվյալներ ենք ստացել, մա չշտում ենք, ինչ կանովը չիշտ, դեղ պոստեր կա, որ Նորտարիա կոչում, Նորտարից, այդ Նորտարի պոստերում մեր տվյալներով ձախից ուղաչից արդեն մերոնք դուրս են եկել, գնացել են հետ, ու եթե մին ապատում են, ուրեմն ը
պրոցեսներ գնալու, արդեն մենք տեսնում ենք, որ նշաններ են դնում, սահմանապահ նշաններ են դնում, այդ արդեն նշանակում է, որ արդեն պրոցեսը գնում է։ Բայց այն քանակը թաղուշում, որ կանացա մեր ժողովուրդը Սրբազանի հետ միասին, բավարար չի։ Մեկը, այդ հարցերը մենք այնտեղ չենք լուծելու։ Կամ եթե ամբողջ Երևանը գնում այնտեղ, այդ ուրիշ բան է։ Ու պետք է այնտեղ քին երեխա գա, տղամարդը պիտի դեր գնա։ Իսկ մեր տղամարդիկ հիմա ռեստորաններում կայֆերի մեջ են սաղ։ Ուրեմն, կամ դեղ պիտի հարցը լուծվի, կամ հրապարակում, ու ոչ թե օպերայի հրապարակում։ Շատ լավ, դուք խոսում եք ուժով, ուրեմն դիմակայելու մասին։ Հանրային ուժով։ Հանրային ուժով։ Հիմա ես ուզում եմ հասկանալ հետևյալը։ Եթե մեր կառավարությունը փորձում է համանազատում անցկացնել, ելնելով միած սկզբունքից, որ ես ուզում եմ պահել խորհրդային Հայաստանի սահմաններում եղած ամեն ինչ և մնացած ինչ որ չի մտել այն ժամանակ խորհրդային միության սահմանների մեջ, Ալմատի դեկլարացիայի հետ կապված, ելնելով Ալմատայի դեկլարացիայի մեկնաբանությունից, ես նույնիսկ չեմ ասում Ալմատայի դեկլարացիայից, որովհետև իրականում այնտեղ այդպիսի բան չկա գրված։ Այնտեղ կա գրված գոյություն ունեցող սահմանները, իսկ մենք գոյություն ունեցող սահման ունենք, ես իմ իմանալով, ես գիտեմ, որ մենք ունենք գոյություն ունեցող սահման, այն ինչ որ ընդունել է միջազգային հանրությունը, ես նկատում եմ ազգերի լիգան եւ այլն։ Դրանից հետո մենք ունեցել ենք ընդհանրապես վարչական սահմաններ խորհրդային միության մեջ, որոնք որ գոյություն ունեցող չի կարելի համարել, բայց դա էլ հարցի մի կողմն է։ Հիմա Նիկոլ Փաշինյանի ցանկությունը այս վարչական սահմանները, ԽՍՀՀ-ի վարչական սահմանները պահելն է։ Բայց վարչական սահմանները պահել այդ նշանակում է տալ թշնամուն այն ինչ որ մեր կողմից ա որպես անվտանգության ինչ որ բան վերցվել եւ պահանջել նրանցից այն ինչ որ նրանք են վերցել մեզնից։ Տաուշի այդ տեղամասում կա մի հատ հսկայական հատված, որը իր չափով երևի հավասար է կամ նույնիսկ մեծ է։ Բան չեմ անելու, խմում եմ, ուղղակի այլ ժողանացած լսում եմ։ Ավելի մեծ է, քան բոլոր այն հատվածները, որոնք որ հիմա պատրաստվում են տալ Ադրբեջանին։ Հարց, եթե դելիմիտացիա է գնում, ինչու չի խոսում այդ տարածքի հետ բերելու մասին, կամ ինչու չեն պայմանավորվում փոխանակել դեֆակտո մեզ մոտ եղած տարածքները դեֆակտո իրենց մոտ եղած տարածքների հետ։ Հենց գոնե դա ուշի մարս։ Հիմա եթե գիտեք ինչի նման, բազարի նման, շուկայի նման այդ։ Ինչ որ դուք ինձ հիմա ասում եք ու առաջարկում եք, ես հարց եմ տալիս ձեզ, ելնելով ուրեմն Նիկոլ Փաշինյանի ուրեմն հանրային արտահայտություններից եւ իր մոտեցումներից այդ հարցին, եւ հարցնում եմ ձեր կարծիքը որպես ուրեմն քաղաքական Նիկոլ Փաշինյանը անգամից ասեց Հարաբաղը Հայաստանը ու վերջ։ Այո, հետո էլ ասեց Հարաբաղը Ադրբեջանը ու վերջ։ Հիմա ի՞նչ, ասում եք ինքի բան անում, հետո, հետո։ Հետո մի հատ… Այսինքն… Անեկդոտը գիտեք, չէ՞, դրա մասին։ Մի հատ բիզա 80 տարեկան, գալիս է սեքսեպատրոլոգի մոտ, ասում է հարևանուն եմ, ինձ սա որ առավոտ հեքիաթներ է պատում, բա սենց եմ արել, նենց եմ արել, ասում է ես էլ եմ ուզում, բայց ինքը ինը, ասում է բա… 80 տարեկան ես, սեքսոպաթոլոգ ասում ա, ի՞նչ անեմ։ Ասում բայց ինչ քիչ առավոտ գալիս ա, ինձ պատմում ա, այդ ինչ տրյուկներ անում։ Բիշկ ասում ա, դու երգասա։ Հետո, այդ նույն պատմությունն ա էդի, նույնն ա։ Ուրեմն, ասում են, հիմա նայեք, ասեց 90% խաղություն ա բերելու էդի։ Նու ոնց որ 90% սենց ալնելու, սենց պիտի լինի, որ տալիս ենք, ոչ իմ, արդեն նորմալ ալնում։ Էրեկ Ալիևը ինչ ասեց։ Ֆրանսիան, Հնդկաստան, Հունաստան ցեզ զինվում է, ես չեմ սпасելու, միչև ցեզ զինվեն։ Նսեք, Ալիևը ասեց, այն ինչ որ ես ասել եմ մի տարի առաջ, Ալիևը չի նայելու, որ դուք, նայեք, սենց եմ ասում, այն ժուրնալիստներին, Պարկ Աստծուն օյանտապանում սենց բաներ չեն անում, Պարկ Աստծու։ Տարբեր Telegram կանալներ, էշերի նման, հենց այդ ասում են, ո՞տ չի նղանան, ո՞տեղ մենակ էշ կարող ասենց բան անի։ Նույնը մամուլի խոսնակներ, չգիտեմ, ՊՆ-ից, ԳՇ-ից, ՄՇ-ից, ՊՊՇ-ից։
Էսքան դեից զենք ենք բերում, էսքան ենք բերում, էս միջոցներ ենք, լես ինգում ավարիք ասում, Ալիևը 42 պետության հետ աշխատում, դուք գիտեք, սերբների մասին, Իսրայելի մասին, Պակիստանի մասին, Բուլղարիայի մասին, Թուրքիայի մասին ու վերջ. Բայց 37 պետություն էլ մնում, չէ, որ իրան բերանի փագա։ Երկու միած, չգիտեմ, մինչ եք, երկու հատ հրետանի եք բերել, աշխարհը մեկ ասում եք, բասեն, բան սաղերասը վարչապետին ցավը տանեմ, դե գնացեք ցավը ստանալու եք այսօր, շատ շուտով եք ստանալու ցավը։ Ես նորից ասում եմ, Ալիևը որ ասում է, զգուշ ասում է, պիտի հավատանք։ Ես այդ բանը ասում եմ 27 տարի։ Ադրբեջանը Թուրքիան ցեզնեն չեն ասում, երեմեն։ Եթե ցեզ արդեն Թուրքիան, Ադրբեջանը ասում է, մենք չենք սпасելու միջև ցեզ զնվենք, ուրեմն բերաները փակեք, միասեք ինչ եք բերում։ Բան մի արեք, սուսպուս պատրաստեք պատերազմին, այդ արը։ Բայց երկրորդ այդ պատերազմին չեն պատրաստում։ Ես չեմ ասում հարձակվենք, Հայաստանի պաշտպանենք, ու մենք հնարավորություն ունենք պաշտպանելու։ Դրանք չեն կարան, մենք կարանք։ Բայց հիմա Նիկոլ Պաշինյանը ասում է, հաղթություն ա բերելու։ Բերեց, չէ։ Երեք 4 գյուղը տալիս, բայց նայ Ալիևը ինչ անում։ Մի անգամից մեխը վերցնում ու խփում, մեխում ամ անգամից։ Ասում աղբեր, 4-ը բավարար չէ, ես էլ պիտի 10, ամսինի պայմանով հայտարարությունից չի պիտի դուրս գաս, գնացել է Մոսկվա, Մոսկվայից կանաչ լույս է ստացել։ Հիմա ուզում եմ մի հատ հարցնեմ, պարոն Պաշինյան, այսինքն ամեն անգամ Էլհամ Ալիևը ասելու է, եթե ես բանը չես տալու, սենց ալնելու, դուք ամեն անգամ մտնելու եք, չգիտեմ, Վարդենիս, մտնելու եք Մեղրի, Գորիս, Արարատ, ասելու եք Ժողովուրդ ջան, եթե չէ, մի շաբաթից հետո պատերազմ ալնելու, հետո ձեր մտնելու են կարմիր բերետներ, ժողովրդին քաշքշույն անելու, սաղ տալու ենք, ամեն անգամ Ալիևը վախացնում է, դուք վախացնում եք մեր ժողովրդին, հետո կբերում եք ԱԱՀ-ի սպեցնազը, կարմիր բերետներ, ախեր պիտի հասկանաք, չէ՞, Տղերք ջան, իշխանությունը 1000 տարի չի մնում, սենց տանից իշխանությունը փոխվում է, ապագայի մասին մտածեք, սենց չի լինելու, սենց չի լինելու, սենց չենք թողելու, որ մենք նայեք հիմա ինչ եմ ասում, ես պիտի հասկանա, Ալիևը Նիկոլ Փաշինյանի հետ միասին հիմա հետագայ համար պատերազմի հիմք են դնում, եթե գալիս է նորմալ իշխանություն, իհարկե մենք Առավոտվանից միջև Իրիգունը չենք խոսալու պատերազմի մասին, մենք սուսպուս սկսելու ենք աշխատել, ստեղծելու ենք պատերազմը, որ ու սպասելու ենք այն ժամ այն օրը, որ պիտի գա ու հաստատ ինչ որ մերն է, վերցնելու ենք, նու Արցախել ենք վերցնելու, բայց հիմա դուք հիմք եք դրում, այդ որ ասում եք Ալմատի դեկլարացիա հետ կապված, ախեր Ալմատի դեկլարացիայի մեջ նշած չի, Հայաստանը երբեք չի ընդունել, ու պարզ ասում այդ փաստաթուղթը կա, որ Հայաստանը ճանաչում Ղարաբաղը Ադրբեջանի տարածքում, չկա սենց բան Ալմատի դեկլարացիայի մեջ, ինչու եք ճանաչել, եթե Առավոտվանից մինչև Իրիգուն հաճում եք, որ դա Ալմատի դեկլարացիայի հետ համապատասխան բաներ եք անում, եթե դե Ղարաբաղի մասին չկա, դրա մասին էլ խոսացեք, իսկ եթե չկա, ուրեմն դեկլարացիայի բանը Հայաստանը խախտում արել, երկրորդը մենք ունենք մեր ավանդական դեկլարացիայի հետ էլ խախտում է, ամենագլխավոր փաստաթուղթը Հայաստանում, դա էլ խախտում է, բայց դրանից որ խախտում է, քրեական գործ պիտի բացեն, պետական դավաճանությունը, որովհետև դա համայնության մեջ ֆիքսված առաջի երկու կետերն են հղումները, անկախության հռչակագրին, իսկ անկախության հռչակագիրը դեմ գործողությունը փաստորեն դուրս է գալիս համայնության դեմ գործողություն, ես ուղղագետ չեմ, բայց կարծես թե այդ ամբողջը ակնհայտ է, հիմա նայեք ինչ որ կապված գյուղերի հետ, գյուղեր կա, որ մեր եթե զորքը քաշում է հետ, թեկուս դաժե եթե ինք ասում է, որ բանը իրանց տարածքն է եղել ժամանակին, չգիտեմ, ճերագի մեջ են մտնում մերոնք, այսենց փակվում է այդ ամեն ինչը, ժողովուրդը դեռ չի մնալու, հիմա չգիտեմ դեռ ով է բաները տարածում, որ 150,000 դոլար փող են տալու, եթե հանգարց մի բան, պիտի դուրս գա, այսենց բան են գցում, ես չեմ ասում, որ կարևորություն ասեց, հա, հաստատ սենց ալնելու, բայց այդ թե բաները գցում են ժողովրդի մեջ, որ իբրև սկսեն մտածել, բակարո 150,000 ուզում են առնեն, ես չգիտեմ ինչու համար այդ բաները են գցում մեջը ժողովրդի մեջ, դեղ թաուշում,
որ sense բաներ կա։ Նորից ասում եմ։ Հիմա մենք ասում ենք, մեր տարածքը ստեղ, մեր տարածքը ընդեղ։ Չկա sense բան։ Ստրատեգիա նշանակություն ունի։ Եթե տալիս ես, գնում ես, մենք մտնում ենք լիքը խնդրումների մեջ, լիքը աղավոր։ Ուտակ չեք պատկերացում, ինչ խնդրումների մեջ մտնում ենք։ Ամբողջ պետություններ աշխարհում երազ են տենում, որ սահմանեն են օպերատիվ խորություն ունենի։ Օպերատիվ խորություն պիտի լինի։ Հայաստանը բերում է բաղանի սայրումի մո ճանապարհ անցնում դեպի նոյեմբերյան։ Իրանց սպոստը կաղնելու է մոտերապես 200 մետր։ Դուք օպերատիվ խորությունը չունեք, բայց ով ասել ձեզ, որ վաղը չէ մյուսօր, Թուրքիան ու Ադրբեջանը չեն պլանավորվելու, որ հարձակվեն։ Ինչ համանում մեր տարածքին։ 200 մետր գլխավոր ճանապարհը փակում ես, Վրաստան չես գնում, Վրաստանից ոչ մի բան չես բերելու։ Իրանց զորքն դեղա կաղնելու։ Ես ուզում եմ բարձամ գլխավոր օպերատիվ վարչության պետին, գլխավոր շտաբի պետին, դա թեր ես ձեզ մի բան ասեմ, ես Թիմուրին շատ եմ հարգում, բայց մի բան ասեմ, էլզիկ պիտի հասկանաս, քեզ ինչու համար դրել եմ գլխավոր շտաբի պետ։ Դու Ղարաբաղցի ես, հադրութեց ես, ծավոք սիրտի, դու էլ բաշի իրավունք չունես հադրութի անմտած, լավ, հադրութեց ես, չէ, քեզ ինչու համար դրել եմ, գիտես, գլխավոր շտաբի պետ, էդ ինձ վերլուծությունն է, բայց ես համոզված եմ, ես 100% ճիշտ եմ։ Դու Ղարաբաղց ես, բայց ոչ մի բան չես արել, որ Ղարաբաղը չհանձնենք որպես գլխավոր շտաբի պետ։ Թիմուր ջան, քեզ ինչու նշանակել են գլխավոր օպերատիվ վարչության պետ։ Թաուշեցի ես, թաուշեցի ես, հիմա էլ են գնում ենք հետ ու բան չեք անում, սիմվոլիզմ աշխատում, նայեք։ Բայց արդյոք այստեղ պետք է աշխատի, ասենք, այդ էստեղացես կամ ընտեղացես, եթե դուք ասեք իրենց գոնե այսպես, որ գլխավոր, որպես գլխավոր շտաբի, թեորի զագորի մասին եք ասում, չէ, որպես գլխավոր շտաբի պետ կամ որպես համապատասխան ստրուկտուրայի ղեկավար, դուք պետք է զեկուցակի գրեիք, որ ոչ մի դեպքում չի կարելի այսպեսի համոզված եմ, սենց բան գրած չի, համոզված եմ։ Դե հենց դրա մասին խոսենք, ոչ թե որ որտեղ։ Հիմա ես ասում եմ, հիմա բանակին ասում եմ, տեղեք, նայեք, դուք այլևս Հայաստանում Թաուշի մարզում օպերատիվ խորություն չունեք։ Օպերատիվ խորություն չունեք, սահմանապահ զորքերը, Իրան սահմանապահ զորքերը ավելի ուժեղ պատրաստ են, կամ մերոնք։ Ինչ կա, ավելի ուժեղ են։ Բացի դրանից, դրանք լրիվ ուրիշ զենք զինամթերք ունեն, լրիվ ինքնատերներ էլ ունեն, ուղատերներ էլ ունեն, մենք քանի հատ ինքնատեր ունենք, մի քանի հատ ուղատեր ունենք, ես հա, 4 տարվա մեջ, 6 տարվա մեջ, այդ էլ չեն արել, 20 տարվա մեջ ինչ կան մնացել է, 10-15 հատ սամալոտ, չգիտեմ ինչ կան, ես ամնում մեր մոտ, 15-20 տարվա մեջ այդ ինդումություններ, որ վերենգացեք, թապացեք այդ պարլամենտում, դուք եք եղել, չէ, իշխանությունը, 20 տարվա մեջ մենք կարանք ունենակ 50 սամալոտ, ռազմական, 50, մենք կարող ունենանք ուժեղ խոպի միջոցներ, բայց նույն ժամանակ ուզում եմ ասեմ, 6 տարի էլ քիչ ժամանակը չի պետության համար, ու բանակի համար էլ քիչ բան չի, մենք ասել ենք 3 ամսվա մեջ այսքան բաներ անենք, որ 26 տարի չեն արել, որովհետև ամեն մի տարի դու կարաս ամեն նոր դու պիտի ինչ որ մի բան անես։ Հիմա ասում եմ, դուք օպերատիվ խորություն չունեք, հակառակորդը մտնում է միտեղ 50 մետր, միտեղ 200 մետր, միտեղ 300 մետր, միտեղ 5 կիլո, էդի օպերատիվ խորություն չի, ինչ եք անելու, արա բանկը բան չեք էլի ասցնելու անեք, ձեզ ով է գարանտիա տվել, որ Ադրբեջանի չարձակվելու, ինչ եք անելու, երրորդ չորրորդ գիծն եք սարկելու, որտեղ, միջև Երևան, տա միջև Սևան, որտեղ եք անելու այդ գիծը։ Ուրեմն պիտի հասկանան պետությունը, որ սահմանի մասին է խոսում, ինչ կան հերու հակառակորդի սահման, ես կան լավ է, ով ասել, որ խաղաղության է փոխարինելու, չգիտեմ ինչ ձերքից ֆիգուրա սարկի, որ ասեմ առրացես, ոչ մի խաղաղության էպոխա չի լինելու։ Էրեկ Ալիևը պարզ ասեց, Տիգրան ջան, պարզ Իրան բերանով, ես չեմ սպասելի, որ ձեզ զինվում են, այդ նշանակում ես հարձակվելու եմ, ասենք Իկի Նիկոլ Պաշինյանին ասում է, ախպեր ջան, դու իրավունք չունես զինվես, ես քեզ ասել եմ, որ զինվես,
Ես դեմեմ պատասխանը կա Հայաստանից։ Ես գիտեմ եմ այնչին ասելու։ Այդ մեր սեփական իրավունքներն է։ Մենք ինչ որ ուզում ենք, արդում ենք։ Էս ալնելու բանը կամ ագնելու։ Կամ էլ պատասխան չի լինելու։ Կամ չի լինելու, էսած կարողային ֆարտ են ստացել դեր վերին գած մեջքը իրա Վալերիան կային խմում։ Տղեկ, ասում եմ։ Ուրեմն լսեք։ Ես ոչ թե Նիկոլի դեմ եմ, կամ ինչ որ մեկի դեմ եմ։ Ես պետության կող կաղնած եմ։ Միշ կաղնած եմ եղել։ Ուրեմն նորից ասում եմ, աչքերը բացեք, դարեք տղամարդ։ Պետական մտածելակերպով ուժեղ, նայեք ձեր բախտը ինչա բերել։ Դուք իշխանություն ունեք, ստացեք, ունեք զոր ազգ, ունեք մարդունակ բանակը, մարդունակ, այսինքն չի նշանակում, որ հեկավարներ լավն են, նշանակում է մեր սպայական կազմը, լավ սպայներ ունենք, շարկայիններ ունենք, մեր ազգը պատրաստ է պայքարել միջև, դուք ունեք մի հատ գերազանց ազգ, լսեք, եթե ազգը կհասկանա, կիմանա, որ դուք ազգի կողքը կաղնած եք, ոչ թե հիմա հանձնում եք այդ ամեն ինչը, Հայաստանից ուժեղ պետություն չի լինելու, ու երկրորդ խորհուրդ, դուք շատ մեծամետ եք։ Ես ես մի անգամ խորհուրդ եմ տվել, Տիգրան ջան, փորձեք կազմակերպեք, փորձեք, եթե դրանք ասում մենք այսքան ուժեղ ենք, այսքան խելացի ենք, պարոն վարչապետ, թող ձեր նախարարներ ուժային, ամբողջ ուժային, ավանդանգության կարտուղար, լավ գլխավոր շտաբի չի, դեղ զիվորական բաներ կա, մեկը բացատրելու, որ ինքեր իրան զորավարությունը նայել եմ, հայտարարակ բան է, տակտիկի բան, գումարտակի բան է, հայտարարակ բան է, սա ասում են, ցույց են տվել տելևիզորով, ինչու եք ցույց տալու, հակարակորդ նայում է չէ զորավարություններին, ինչու եք ցույց տալու, էդի 41 TV զորավարությունն է եղել, 41 TV, ուրեմն ասում եմ, եկեք սաղ դուք, մինակ ես, խոսանք ամբողջ թեմաների մասին, մշակույթի մասին, առողջապահության մասին, բանակի մասին, արտաքին գործերի մասին, ներքին գործերի մասին, դուք սաղ, ես մինակ, ուղիղ եթերում, որ ժողովուրդ հասկանա, ով ինչ հասկանում է, ես չեմ վիրավորում, ես պրոստո ուզում եմ, որ դուք հասկանաք, որ դուք չեք կարակ ասեք, մենք այսքան որոշել ենք, մենք ովքեր։ Պարոն Պողոսյան, գիտեք ինչ տպավորություն է առաջանում, այն մոտ էսպիսի հարց է առաջանում, շատ լավ ընդունենք, դուք եք երկրի ղեկավար, եւ էսպիսի իրավիճակ, ես չեմ ասում անպայման ես ինչ ենք անում, ինչա պետք անել, հիմա այդ սահմանազատումը, հո Նիկոլ Փաշինյանը չհնարեց, ինչ որ մեկը ստիպում է, չէ, իրան սեփական երկրից, գյուղերից, որտեղ իրեն քվյարկել են մարդիկ, կամ չեն քվյարկել, համայն դեպս ընտրական տարածքներ կան եւ այլն, հանձնել այդ տարածքները։ Տիգրան ջան, առաջի պատերազմի ժամանակ Պարկաստու դու մեր դուք մեր դուք ու Տիկին Գայանը մեր հետ համագործակցել եք մեր անվտանգության ապարատի հետ։ Բոլորն էլ համագործակցում են Ղարաբաղյան շարժման հետ։ Չէ, չէ։ Հիմա խնդիրը դա չի։ Ուրիշ բան եմ ասում, միջի վերջ ասեմ։ Ուրեմն գիտեք այս սանդր պայմաններում, որ գտնվել է Հայաստան, չէ՞։ Ուրեմն ավելի սանդր պայմաններ է եղել, ավելի դրսից։ Համել մենք այն ժամանակ ոչ պետություն ենք ունեցել, ոչ ինստիտուտներ ենք ունեցել, ոչ բանակ ենք ունեցել, ոչ տնտեսություն աշխարհ, ոչ մի բան դուք չեք ունեցել, ոչ մի բան, ցեղասպանություն ենք ունեցել, 300,000 պախստական, երկրաշարժ եւ այլ եւ այլ, նայեք, Ամերիկան, Ռուսաստան, Պակիստան, բաներ ա եղել, որ մեզ փորձել են ստիպել, ու նայեք ինչ կոպի ձևով, Միացյալ Նահանգներ մի բան ենք պլանավորվել, մեզ ասել են, չեք անելու, ոչնչացնելու ենք, ճանաչելու ենք ձեզ որպես ագրեսոր ու ոչնչացնելու ենք, Պակիստանը մեզ շատ խիստ ձևով զգուշացրեց, փորձել են ստիպել, որ մենք այդ քայլը չանենք, Ռուսաստանը, ես հələ չեմ ասում, որ Մարտակերտ ու Կարավաչար ուղղությամբ վերա, Ռուսաստան 50 տանկային էկիպաժ ուղարկել,
մեր դեմ։ Ու դրանք մտեր են շատ խոր, բայց կաղամացրել ենք մենք իրանց։ Բաները եղել, որ Ֆրանսիան, միասան նախանգներ, Պարսկաստան, Ռուսաստան փորձել են կոպիտ ձևով, ցարսապելի կոպիտ ձևով մեզ փորձել են ստիպել այս քայլը մի արեք, այս քայլը արեք կամ ваши բան մի արեք։ Ինչ ենք արել մենք։ Ինչ որ Հայաստան Հանրապետությունը ասել է, որ մեզ էդի պետքա մեր մեջ։ Ասում է, «Էր անուն մեր հայրենիքին, մեր շահերի օկտոբերում անում ենք, ոչ մեկին չենք նայում, բայց սիրուն ենք արել, սենց ենք արել, հետո սա նույն միասան նախանգներ, նույն Պարսկաստանը, նույն ասում հա դե լավ, հա բացատրեք, հասկանում եք ինչով, պիտի աշխատես, ինչ է նշանակում, որ կես լակուտը նման խոսք ունեք, դուք սենց եք ասում, բերել են ականջները վեցրել, ասում սենց կանես, գնում ես սուսպուս անում ես, սենց չի լինում, պետությունը սենց չեն կազմում, պետությունը սենց չի աշխատում, Տիգրան ջան, իհարկե կես կարան ստիպեն, իհարկե կարան կոպի ձևով վախացնեն, դու պիտի պատրաստ լինես, բացատրես, մի քիչ ժամանակ ձգես, որ պետությունը պատրաստ լինի, մտածես դեմը ինչ ես դնում, սենց չի, որ կես ասում, հետո ինչ, միասին նախանգներ կներ եկեք Հարաբաղի մի հատ բան կա, ինչ տանձնեն կամ Ռուսաստանը, հալա էլ կամ մեզ ստիպեն, դո գնան Ալիևին ստիպեն, կարում են ստիպեն։ Հիմա այս նույնիսկ վերադառնանք այս սահմանազատմանը եւ փորձենք ամփոփել մեր հաղորդում այսօրվա։ Տեսեք, Ալիևը այս Տաուշի մասին, գյուղերի մասին հանձնելու գրեթե ոչինչ չի ասել։ Ոչ ասել, ասում եմ, մենք պայմանավորվել ենք, երեք ասեց։ Երեք առաջի անգամ ասեց, որ մենք պայմանավորվել ենք եւ պիտի անենք, բայց դա չի նշանակում, որ դուք չպիտի զիջումներ անեք նույն Զանգեզուրի միջանցքում, որովհետեւ դուք ստորագրել եք։ Ասեց։ Այո։ Ստորագրել եք այդ փաստաթուղթը։ Հիմա փաստորեն այս իրավիճակի մեջ Հայաստանը կարծես թե փորձում է ինչ-որ անվտանգության բարձիկներ ստանալ Եվրոպայից։ Ստացավ ինչ-որ բան, թե ոչ։ Չէ։ Չէ։ Ինչու, որովհետև դրանք չգիտեն, թե բարձունքը ոնց են։ Երեք չառաջ որ Դոլչի Վելիտը նայել եք Պաշինյանի մասին։ Այո։ Այդ բանը ռոլիկը։ Այո, այո։ Այդ ինչ է նշանակում։ Դուք հասկացել եք, վերլուծել եք այդ ինչա։ Դե, դա քննադատություն է նաև Եվրոմիությանը եւ Ամերիկայի Միացյալ Նահանգներին, որ նրանք փաստորեն ոչ մի էական բան չեն առաջարկում։ Ճիշտ եք վերլուծել։ Շատ լավ, դուք ասեք։ Ասում եմ, մենք չենք հավատում ձեզ։ Համստեղ ուզում ես ասել, համտեղ sense չի լինում։ Ես միշտ ասել եմ 21 դարում դուք շանս չունեք երկու հատորը զբաղացնեք։ Համ Ռուսաստանը, համ Եվրոպա, համ միասնական նախանգներ կես ասել են, ախպեր ջան, կամ ընդեղ, կամ ստեղ, համ դեղ, համ ստեղ, չի լինում, չի աշխատում, աշխարը արդեն կիսվեց։ Ուրեմն անկախ ձեր մեկնաբանությունից ես ասեմ, որ այո, ուրեմն ինչ որ հիմա եք ասում, դուք ճիշտ եք ասում, բայց այդ տեսահոլովակի մեջ, որ հենց այդ ես դիմել, նույնը դեղ Ռայսի մոտենում այդ ժանգոտված մոտոցիկլով, ասում է, հա, ինչ ես մտածում, իմ հետ ես, ասում է, Սպինոզա ջան, հա, Սպինոզա ջան, ես ասում այլա չգիտեմ, ասում է, կուդա դի ձենիշսա, դու ուրիշ ճանապարհ չունես, հետո նորից վերևա բարձանում, ասում է, դու ուրիշ գնում, ասում է, դեղ այլա չգիտեմ, բայց հապկում կարան դատեն, սրոկել տան։ Ուրեմն նայեք, այդ ինչ է նշանակում։ Բայց գիտեք այդ պետական ալիքը։ Դոլչի Վելիտ։ Այո, իհարկե։ Ուրեմն նայեք, այդ ինչ է ցույց տալի։ Ոչ թե դրանք կնադատում են բան։ Դուք Հայաստան, չէ, սենց չի։ Դրանք ասում ախպեր։ Չենք հավատում։ Ու երբ չեն հավատում։ Էլի եմ ասում, ձեր մեկնաբանությունն է, ձեր իրավունքը։ Բայց գերմանացիք էս բանազով։ Փորձենք ամփոփել։ Սահմանազատումը, որը նախաձեռնել է Նիկոլ Փաշինյանը, ինչպեսի ավարտ կունենա ըստ ես։ Ալիևը փորձելու է, ոչ թե փորձը անելու է, ստիպվելու է ամեն անգամ վախացնել։ Ուրեմն ես մենք պիտի մի հատ բան հասկանանք։ Նայեք, ես մեկնաբանում եմ, որ Հայաստանի իշխանությունը այդ խաղի մեջ է։ Սենց եմ ասում։ Այդ իմ վերլուծումը, ձեր ընդհանրությունն է։ Իմ ընդհանրությունն է ու ես սենց եմ իրավունք ունեմ սենց մտածել։ Ահա։ Ամը մեկ իրան բաները ո՞չ է գնում։ Այդ գիտեք մի հատ բան կա, տեստ կա, ասում է։ Լավ։
գեշ անեկդոտը հետո պատմելու եմ քեզ առանձին։ Ուրեմն նայեք ինչ է ստացվում։ Ես սենց եմ ասում։ Ես աշխում եմ, որ դրանք միասին են ամբողջ Ռուսաստան, Թուրքիան, Ադրբեջան, նայեք։ Հաջորդ քայլը։ Ասենք երկրորդը։ Երկրորդը։ Եթե տենց չի, դու մեր իշխանությունը ապացուցի։ Զվարթնոցը չի անցնում։ Էդի ոչ մի բան է Ռուսաստանի համար։ Հայր երկրորդ բազան, դա արդեն շատ լուրջ բան է։ Երկրորդը։ Եթե սենց չի, ասում եմ Պողոսյանը ճիշտ չի ասում, ապացուցեք։ Ոնց կարակ դուք ապացուցեք։ Շատ սովորական։ Ես նորից ասում եմ։ Վարչապետ, եթե իյոք ուզում է, ինքը իրան թիմը շատ թույլ է։ Բոլոր դեպքերում շատ են թույլ։ Դրանք միայն անում են այն, ինչ որ իրանց ասում են, պարտադրում են անում են։ Ուրեմն Ալիևը Պորցելովը նորից վախացնել, եթե այդ միասնական խաղա, կգան մեզ նորից վախացնելու, ասելու են, եթե հիմա այդ չենք տալու մի շապատից էս անելու, այս չենք տալու 10 օրից էս անելու, ու սենց այդ պրոցեսը ոնց որ բան, վեճնի ձվիգիցելի նման սանը շարունակելու է այս բանը։ Ուրեմն պատերազմը, եթե Ալիևը ասում է, ես չեմ սпасելու միջև դուք Հայաստանը միջև վեր զնվեք, հետո ես պիտի գնամ աղագին մարդ կորցնեմ զինվոր, այո՞ն է թափ, ես պատրաստ չեմ։ Հիմա քանի որ ես կանել ուժեղ չեմ, ես հիմա եմ անելու, ու անելու է։ Ես չեմ ասում, Ալիևն ասում, ես պրոստ հաստատում եմ, որ անելու է։ Երրորդ, եթե իրոք Հայաստանի վարչապետ ուզում է իրավիճակից դուրս գա, ինքը պիտի հասկանա, իրան թույլի, իրան թիմը չի ձգելու այդ առաջինը, ես իրան առաջարկում եմ։ Եթե չես այսքան չեք ուզում այդ աթորին կպացեք շատ, վարչապետը պիտի ստեղծվի շատ բարձր մակարդակով պաշտպանության խորհուրդ կամ ստրատեգիայի խորհուրդ իրան մոտ, իրան ավանդանգության ապարատը չաշխատող ապարատը, չաշխատող։ Դրանք իրանցից ոչ մի բան չեն ներկայացնում որպես մասնագետներ։ Նորից ասում եմ, թող գան իրանց ամբողջ իրանց ապարատով ուղիղ եթերում սենց-սենց եւ ապացուցեմ 5 րոպեից հետո։ Դուք հասկանաք։ Ձեր առաջարկությունը դուք կրկնեք ավելի լավ։ Իմ առաջարկությունը արագ տեմպերով ստրատեգիայի խորտու պիտի ստեղծվի վարչապետ։ Այդ բանի մեջ պիտի մտնեն գիտնականներ, քաղաքական գործիչներ, փորձագետներ, գեներալներ, սպայական կազմը, բայց շատ բարձր մակարդակով, հատուկ ծառայություններից, ռազմվետկից, կոնտրազմվետկից, դեից էլ պիտի մտնեն։ Որը ինչ պիտի անի, պիտի ինչ որ պիտի ասեն, ես հիմա չեմ ասելու։ Էդի սենս բանա, այսինքն պիտի խորհրդատվություն տա վարչապետին այս կամ այն գործողությունների առաջ ծրագիրը մշակվի։ Ու այդ ծրագիրը ինչ որ մենք հոսքյունակ առաջարկում, պիտի արվի։ Ոչ թե պիտի արվի, սենս լիազորություն այդ խորհուրդը պիտի ստանա։ Ցանկացած մարսպետը, ցանկացած մարսպետ, նորից ասում եմ, մարսպետ սովորական մարդ Հայաստանում չպիտի լինի, ամբողջ մարսպետներ պիտի լինեն նախկին զինվորականներ։ Այդ առաջին, երկրորդը, այդ խորհուրդը սենց լիազորություն պիտի ստանա։ Եթե ասում է կամ ասում է, սենց մի դարվի, ժամկետ են դնում, գալիս ստուգում են նախարարի մոտ, մարսպետի մոտ, քաղաքապետի մոտ, տարբեր մարզերում չեն անում, մտնում ախում, 20 օր անց էլ չես արել, տեղում ձերպակալում են, գործից հանում են։ Եթե ես, եթե մենք հիմա որպես Հայաստան չենք հասկանալու, այդ չեք սկսելու խոսալ մարդու իրավունքը, սկսել ենք շարունակել խոսալ դեմոկրատիայի մասին, այդ զարմար Զիբելյանոց ստամոքսի մասին։ Ժողովուրդ ջան, ես ասում եմ, դուք պիտի հասկանաք, որ հիմա ժամանակը չի մարդու իրավունքների մասին խոսալ, ժամանակը չի դեմոկրատիայի մասին խոսալ, դեմոկրատիան է դիսցիպլինա, եթե դիսցիպլինա չկա, դեմոկրատիան էլ չի աշխատում, մարդու իրավունքները չի աշխատում։ Ստամոքսի մասին մի քիչ մոռացեք։ 30 թվականի ես օրը մի անգամ հաց եմ կերել, հետո ինչ, առողջ բարկացու նորմալ է։ Դրա համար ասում եմ, Հայաստանը իրան ներքին ամեն ինչ համակարգի մեջ պիտի ուժեղացնի, ու
Եթե այս քայլին Պաշնյանը չի գնում ու չի գնալու, նայեք, հիմա այս իշխանություն իրանց ձերկերով, Տիգրան ջան, ամեն ինչ անում են, նայեք, այդ էներգիան հիմա հավաքում է, դուք կարծում ունեք, գիտեք, եթե այս բանի մեջ էներգիան սենց հավաքում, հավաքում է, սենց հետո փայտում է, չէ, այդ ամեն ինչ, եթե մենք այդ բան ենք դում, էներգիան փակում ենք, հիմա այս իշխանությունը ամեն ինչ իրան ձերքով անում է, նայեք, սարսափելի մարդիկ արդեն ջղայնացած են, սարսափելի ձևով, մի օր ու շատ շուտով այս բանը այսքանը փայտելու, որ ոչ մեկը չի կարա այդ պրոցեսը կաղնացնի, ոչ մեկը, ոչ մի ուժը, դրա համար ու նայեք, ինձ ասում են սենց, ինչու ժողովուրդը չի գնում ոչ մի ուժի հետևից, ես ասում եմ, ավարտենք, ես իմ պատասխանը շատ հեշտ է, սեղ պետք չի երկու գլուխ ունենաս, որ հասկանաս, ժողովուրդը ասում է, լավ, ես մեկ առաջարկում եմ, գնանք հրապարակում կառնենք, իշխանությունը վերցնենք, որ դուք մտնել եք շենքը Նիկոլ Պաշնյան փախնելու, ես մեկ առաջարկում եմ, գնանք սենց անենք, ես մեկ առաջարկում եմ, այնց անենք, ու հետո ասում են, ժողովուրդ ինչի՞ չդուց գալի, ասում եմ, ձեր քաղաքական գործիչներին ասում եմ, ժողովուրդ իմ ասում է, լավ, Նիկոլ Պաշինյանը գնում է, ներկայացրեք թիմի մեջ, ով ալնելու, տնտեսության նախարար, առողջապահության նախարար, կենտրոնական բանկը, արտաքին գործերի նախարար, ԱԱՑ-ի տնօրեն, ՄՎԴ-ի տնօրեն, պաշտպան գլխավոր շտաբի պետը, ավանդանգության կարտուղար, ազգային ժողովի նախ, մենք հասկանանք այդ ովքեր են գալիս, էլ բերելու եք մեր գլխին անգրակ այդ մարդիկ են բերելու, հավաքելու եք, ցույց տվեք, որ թիմ ունեք, որ գալիս վերցնում եք, լավ, դրանք հրաժարական են տալիս, գնում են, դու գալիս եք վերցնում եք իշխանությունը ու մյուս վարկյանից սկսում ենք աշխատել, ոչ թե նստած մտածում ենք, բայց ում բերենք, էլ զիբիլ ենք բերելու, ցույց տվեք, ներկայացնենք ժողովրդին, ժողովրդը ասում է, լավ, առաջնորդը ով է, մեկ ասում է, չգիտեմ, էս մեկը, լավ, էս մեկը խոսքի օրինակ մայոր է եղել ինչ-որ ժամանակին, էս մեկը եղել է կապիտան, էս մեկը ավակ լեյտենանտ, էս մեկը ստամատոլոգ, էս մեկը ուրոլոգ, ախպեր, այդ պետություն է, լաբորատորիայով, այդ լաբորատորիա չէ էքսպերիմենտ, դրա համար ասում, մինչև մեր ժողովուրդը, բայց մի հատ բան էլ կա ստեղ, այդ պիտի անպայման ասվի, ուրեմն նախկինների մասին խոսակցությունը երբեք չկարա գնա, դրանք արդեն որպես քաղաքական ուժ գոյություն չունեն, դրանք պրծած են, Արավացի ասացը պրծալուն, էլ չկան, վսյո, դրանք գոյություն չունեն, ուրեմն նոր ուժ պիտի կազմակերպվի, դասավորվի, ու այդ ուժը գալիս ասում է, տերնում եք, այս մարդիկ են լինելու, այս մարդիկ սենց աթոռներ են զբաղված, ապագա մենք ենք, ու ժողովուրդը պիտի հասկանա, կաշառակեր չեն, պետությունից մի լումեր փող չեն վերցրել, մասնագետ են, անսած ճանապարհ ունեն, անուն հայրենիքին ինչ-որ գործեր են արել, այ եթե ժողովուրդը տենա, վստահի, ես ձեզ ասում, Տիգրան ջան, 10 օրից հետո Հայաստանում ամեն ինչ փոխվում է, 10 օրից, բայց այդ ուժը չկա, որ ժողովրդին ներկայացնի, ով է իր խոսքերը առաջնորդը ու ու մետա գնում առաջ, չկա, դրանից հետո ասում եք գնաք մտնեք այս անեք, չհասկացա, այդ ինչ անցագործություն եք անում, ժողովրդին ասում եք գնանք շենքը մտնենք, բայց շենքը մտնելը այն եք թափել, այդ եք ուզում, ուզում եք միջև վերջ Հայաստանը ոչնչացնեք ու սյո, հա, ես նորից ասում եմ, այդ էշերին, որ ասում է ուժով գնանք անենք, սենց բան չի կարելի առած ու առաջարկել, մոռացեք, մենք որպես հայեր իրավունք չունենք խաոսը ստեղծենք մեր ձերկերով, արդեն տապենք Հայաստանում, ես ասում նորից, ես որ տենա մի հատ ուժը մտնում է զենքով, այդ ուժի զեմ, այդ ուժի դեմ ես կդուրս գամ, ո՞նց եմ դուրս գալի, ինչով եմ դուրս գալի, այդի պրոբլեմ չի, ուղղակի այս թեզեսները իմա շատ են գցում ինտերնետներում, ուժով չի լինի, չկա, չէ, դուք լրիվ պարս արտահայտեցիք ձեր մտքերը, նաև ինչպես նաև ուրեմն
այս կամ են քաղաքական ուժերի նկատմամբ, որոնք իմիջիալուս նաև տահուշում են հիմա պրոպագանդա անում։ Ես կարծում եմ մեր ժողովրդը իմաստուն է եւ կհասկանա ինչ պետք է անի եւ այո, մեր իրավիճակը բավականին բարդ է։ Շնորհակալություն ես ելույթի համար, ես կարծում եմ մեր հայրենակիցները կգնահատեն ձեր ելույթը եւ հիշեցնեմ, որ մեր հյուրն էր Կոմիտե 21 ազգային ազատագրական 27 ազգային ազատագրական շարժման ղեկավար Վլադիմիր Պողոսյանը, մաղթում եմ ձեզ ամենայն բարիք եւ մինչեւ նոր հանդիպում։